фестиваля «Аюртик» здесь и сейчас. Мастер-класс Гагика Гиносяна. Парун Гагик Гиносян Хандрин. Пожалуйста, скандалы. Шнарагалтюн. Еми Аги Ераржишнер. Мы Ераржишнер. Савель Сукиасян. Арсен Нерсесян. Ев Артак Матебосян. Еми Аги Еревани Текат Юж. Закар Авоян. Машуха. Кам Сасна Кручанин. Մի բառ, որ այսօր էլ Սասնա գյուղերում Արտաշատի աշտարակի հոկտեմբերյանի շրջանի բոլոր գյուղերում անպայման ցանկացած հասանիքի խնջույքի ցանկացած ուխտագնացյան ժամանակ պարտադիր պարում են։ Մի քիչ բարդ, բայց զորեղ մի բառ, որի մասին Ստեփան Պողոսյանը ժամանակին Գևորգ Չարուշին նվիրված գրքում գրում էր. «Նրանք պարում էին կռվելու պես և կռվում էին պարելու պես»։ Եվ երբ Չաղուշ իր ընկերների հետ Սասնա լեռներում պարում էր այս հաղթական քոչարին, ապա ամբողջ Հայոց լեռներն էին դղրդում, և թուրքի ոգին ինչ էր, որ չդողար։ Պարում էին խրողտ, պարում էին ոտքերը գետին զարկելով և դղրդացնելով և հարձակվելով, և այդպես էին հաղթում։ Եվ կռիվը պարի նման թեթև էր դառնում, երբ հայ մարդ ուսուսի տված, ձեռքի բռնած, զարկում էր հաղթական քոչարին և զուռնի և դափի մեծ դհոլի զարկերի տակ նետվում էր կռիվ։ Ես հիմա կասեմ շարժումները. ձախ ոտքի վրա երկու խորը կքանիստ, ապա երկու մանր սսպանակ աջի վրա, նորից վերադառնում ենք ձախի վրա մեկ խորը կքանիստ և երեք մանր սսպանակ աջ ոտքի վրա, ձախ, ձախ, աջ, աջ, ձախ, աջ, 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 ձախ, աջ, աջ, ձախ, աջ, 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 լևը, լևը, պրավը, պրավը, լևը, ի տրի մալինքի պրուժինը նա պրավը նագե, դվե բալշիխ պրուժինը նա լևը նագե, а потом тяжесть тела перекидывается на правую ногу, две маленьких пружины уже на правой ноге, одна глубокая, глубокое приседание на левой и уже три маленьких пружины на правой ноге. Левая, левая, правая, правая, левая, правая, правая, правая. Та-ра-да-ра-ра-ты-там.
Майор Тик! Да, сейчас мы еще раз хотели выразить свою благодарность нашим спонсорам за содействие.